են ռադիոկայանի եթերում Սուրբ գրքի ներածություն հաղորդիչն է Դանիել հինակնու հրзаպեջը Այս գիրքն իրանվում նստացել է հինակի անունից դա Դանիելներ լշանակում է աստված ինձ դատեց կամ աստված է իմ դատավորը Ազնվական մի հրիա, որ Հովակիմի Թագավորության 3-րդ տարում տրվեց Բաբելոն, արքունիքում գրթվեց, իսկ Նաբուկոդոնոսորի երազի մեկնության համար մեծ արվեց, ու պալատական բարձր պաշտոնի իերշանացավ, որը եւ պահպանեց մինչև Կյուրոսի Թագավորության 3-րդ տարին։ Ինչպես Հին Կտակարանյան, այնպես էլ նոր Կտակարանյան եկեղեցին ընդունում է, որ Դանիելի գիրքը պատկանում է այդ անձնավորությանը։ Արջինտեսակետ նարտայտելը հրիա պատմابان Հովսեփոս Փլաբիոսը կնքելով իր մահկանացում ասում է նա Դանիելը հավիտենական երախտիք վաստակեց քանզի գրքերը որոնք նա գրելով թողեց մեզ ընթերցվում ենս այսօր իսկ մենք դրանցում հավաստիանում ենք որ նա խոսել է Աստծո հետ նա դրանք գրավոր ավանդեց որի շնորհիվ եւ մեզ համար բարձے դեռնում նրա մարգարեությունների ճշգրտությունն ուambիցելիությունը Նույն այդ գրքում Հովսեփոս Փլաբիոսը Երուսաղեմի դաճարի բղծումը Զերամբ Անտիոքոս Եպիփանոսի համարում է Դանիելի 408 տարի առաջ արտասնած Մարկարեյցյան ճշգրիտ կտորումը։ Քրիստոնյական եկեղեցին Հիմ կտակարանյանից ընդունելով Սրբազան գրքերի կանոնը, Դանիելի գրքերի հարազատությունը վավերացրեց իր աստվածային հիմնադրի շուրթերով։ Արդ Ես տեսնակ սրսափելի բացցությունը, որի մասին ասված է Դանիել Մարկարեի միջոցով, որ հաստատված է Սուրբ Վայրում, ով ընդերցում է Թող հասկանա, այն ժամանակ, ովքեր Հայաստանում կլինեն, թող փախչեն ձեռները։ Սույն հոսքերով Հիսուս Քրիստոս ոչ միայն հաստատում է Դանիել Մարկարեի գույությունը, այլև յոթնյակների Մարկարեության պատկանելությունը նրան։ Դանիել Մարկարին իրեն ներկայացնում է որպես բաբելոնյան գերության ժամանակակից։ Ըստ որում նրա գրքում բաբելոնյան ցակում ունեցող ու հետքեր կան։ Դրա վրա իբրև գերության ժամանակացի իրական ստեղծագործություն դրված է տվյալ ժամանակաշրջանի գրիքը։ Եվ դա նախ եւ առաջի գրքի լեզուն է, որի մի մասը եբրայերեն է, մյուս մասը արամերեն։ Հեղինակը իբրև ցակումով հрьяամ գիտի իր մայրենի լեզուն իբրև բաբելոնացի ըստ բնակության վայրի բաբելոնում ընդհանված համաժողովրտական լեզուն նա ենթադրում է որ գրքին terցողներին հրյաներին եւս հաթուկե նման երկլեզվությունը իսկ արամերենը ժողովրտական զանգվածներին մտցելի դարձավ միայն գերության ժամանակ ոչ այդ այն միայն սյալների սեփականություն էր Ի պրևն քարագրվող իրադարձությունների ժամանակացի ու ականտացի երկասիրություն Դանիել Մարկարեի գիրքը այնուհետև աչքի է ընկնում իր հաղորդած տեղեկությունների պատմական լիակատար արժանահավատությամբ։ Այս մասին օրինակ հրյա ղերիներին Բաբելոն տանելու փաստը, եւ ոչ թե անձամբ Նաբուկոդոնոսորի, այլ ասպանեսի միջոցով արքայի հրամանով ինչպես նաև գերيال մանուկների դասերակություն նարկունիքում եւ արխոնական դեպրոցներում քաղդեական քրմերի ու պետական պաշտոնյաների ստորագրկությունը դերադաշտում նաբուկոդոնոսորի կողմից կանգնեցված ވިթխարի ոսկե արծանը նրա բացման ուղեկցող անձավոր երթը նաբուկոդոնոսորի հիվանդությունը եւ այլ պատմություններ սրանք բոլորն են հաստատում են սեպագիր արծանագրություններով եւ հին հեղինակների վկայություններով նույնիսկ այն, ինչը նախկինում Մարկարեի կողմից ցույլ տրված սխալ էր համարվում, Բագդադարի ու դարեհի անznանուններն ու անznավորությունները այժմ շնորհիվ ասորագիտության նորագույն հայտնագործությունների ընդունվում է որպես աներկբայելի ճշմարտություն, ուստի եւ զարմանալի չէ, որ անաճարգիտականների աչքերում Դանիել Մարկարեի գրքի տվյալ առանձնահատկությունը հանդիսանում է նրա հարազատության համոզիչ ապացույցներից մեկը։ Կառուցվածքն ու գլխավոր գաղափարը։ Գիրքն ըստ բովանդակության բաժանվում է երկու մասի՝ Պատմականի եւ Մարկարեականի։ Առաջին մասում նկարագրվում են Դանիել Մարկարեի կյանքն ու նրա ժամանակակից իրադարձությունները՝ Բաբելոնյան, Մարական եւ Պարսկական թակավություներում, որոնց նա կամ նրա ընկերները անմիջականորեն մասնակցել են։ Երկրորդ մասում շարադրվում են նրա տեսիլքներն ու հայտնությունները Հրեաստանի եւ Հետանոսական Թագավորությունների վերաբերյալ, որոնք ազդեցություն ունեցան Ժողովրդի պատմության վրա Բաբելոնյան գերությունից մինչև աշխարում բարձրալ Աստուծո սուրբերի թագավորության հաստատումը։ Դրանցից առաջինը, որ Բաղդադասարի թագավորության առաջին տարում եղավ 4 կենթանիների տեսիլքը, Սրանք խորհրդանշում են իրար հաջորդաբար փոխարինող չորս թակավորությունները՝ բաբելոնյան, պարսկական ու մարական, մակեդոնական, հունական եւ հռոմեական։ Երկրորդ տեսիլքում, Բաղդադարի 3-րդ տարում, նախոյ ու քոշը տեսնում, այսինքն արու այծ, որոնք մարական ու պարսկական եւ հունական թակավորությունների խորհրդանիշներն են։ 3-րդում Դարեհի առաջին տարում 70 յոթնյակի տեսիլքը Եվ վերջապես 4-րդ դարի ժողովրդին սпасվող ապագայի դեսիլքը երկու հեթանոսական, եգիպտական ու ասորական թակավորությունների պատմության առընչությամբ։ Դանիելի գրքի բովանդակությամբ տարբեր այս երկու mass-երը բացահայտում են աստծո եւ մարդու ворթու համաշխարային արխայության եւ նույն վարթապետությունը։ Նրա հեթանոսության նկատմամբ տարածհաղթանակի խորուրդը Իշ զարգացման մեջ այն հնգում է երկու դրույթների Համաշխարհային թակավորությունը չի կարող հավիտյանս հեթանոսների իշխանության տակ դրվել այն գույություն ունի միայն իսրայելի միջոցով եւ հանուն իսրայելի իդեմս մարդու որդու նախասահմանված է տիրել աշխարին իրականացնել աշխարում աստծո արքայությունը Դանիել Մարկաեի գրքի առաջին վեց գլուխները նվիրված են առաջին դրույթի բարձաբանմանը Այս դրանց աշխարին իշխելու իրավունքը մի միայն բրցրյալ աստծուն է պատկանում սակայն նրա արկայությունը կհայտնվի ու կսկսվի երբ ժամանակն իր լրումը գտնի չորս համաշխարհային միապետությունների անկումից հետո Իսկ ինչ այդ տերը ամբողջ աշխարին տիրելու իրավունքը հանձնում է մեկ այս մեկ ուրիշ միապետի Հետանոս թակավորները աշխարակալ տիրակալներ կարող են լինել մի միայն այն պայմանով, որ գիտակցեն իրենց իշխանության գախվացությունը աստծո գերագույն իշխանութունից։ Այսպես Նաբուկոդոնոսը, որ զորությունների տիրոջ նկատմամբ դրսևորածը բարտ ու մեծամիտ վերաբերմունքի պատճառով զրկվել էր գահից, թակավոր մնաց միայն նրա համար, որ իր կյանքի վերջում խոստովանեց իսرائیլի աստծո մեծությունն ու զորությունը։ Սակայն այս ինչպես նաև նախորդ երկու դավանությունները նշանակալից են միայն նրա համար եւ բնավ չընդդարձան հպատակների վրա նրանք հեթանոսներ են մնում քան զիջեն ճանաչում ճշմարիտ աստծուն այն աստծուն ոփրկություն է շնորհում ոչ միայն հрьяներին այլև հենց իրենց այդ իսկ պատճառով նրանք չեն կարող աշխարհի տիրակալներ լինել եւ ժամանակինց հոմ այդ անկարելությունը ավելի ու ավելի հստակ էր դառնում Նաբուկոդնոսորի հաջորդները արդեն կործրել էին իրենց իշխանության զակման դիտակցությունը։ Նրա ժառանգ բագդադարի գիտեր որթակավորությունը, մեծությունը, պատիվն ու փառքը աստծուց են շնորվում, բայց այն ամենայնիվ գորոզացավ երկնքի ጢրոջ դեմ, նա բղծեց Երուսաղեմի դաճարի սпасկա։ Ոստի եւ զրկվեց թե գահից եւ թե կյանքից։ Բաբելոնյան կայսրությունը փլուզվեց այն ժամանակ, երբ նրա միապետը մուրացավ ճշմարիտ Աստծուն։ Իշխանությունն անցավ մեկ ուրիշ թագավորի՝ Դարեհին։ Նա Նաբուկոդոնոս ուրի նման Դանիելին կարիքը չեր զգում ճշմարիտ Աստծուն ճանաչելու, ում տիեզերքի Տեր էր համարում։ Նահարգանք էր դա ցում նաև Դանիելի նկատմամբ, ի դեմս ուրի Աստծու սпасավորեր դեսնում, բայց այս վերացական գիտելիքը արդյունավետ չեր Դարեհի համար։ Նա ուժ ու արիություն չգտավ հարապարակավ իր հավատն առստված դավանելու եւ նրա սпасավորին պաշտպանելու համար քանզի թույլ տվեց նրան արյուծների գբի մեջ գցել դреհնաց ու թշնամին չէ ինչպես բագդադարը բայց ոչ էլ նաբուկոդոնոսորի նման նրա ջերմը ᱨանդ երկրպագուն նավճարական չէ մերթ գործում է խղճի թելա դրանքին համապատասխան մերթ լրացնում նրա զայնը թուլակ կամ հավատքի մեջ երկմիտ դреհը նույնպես չէ կարող աշխարհի տիրակալը լինել ինչպես եւ թեթեվամիդ բագդադարը այս պիսով հեթանոս թակավորների կենքի օրինակի վրա է բացատրվում դանիելի գրքի հիմնական դրույթը հեթանոսները իզորուչ են տիրելու աշխարին ճշմարիտ աստծո մասին գիտությունը ում միջոցով թակավորները թակավորում են ոչ միայն նրանցում հետագազարգացում չաprès այլ եւ ընդհակառակը ավելի ու ավելի հետադիմեց նման պայմաններում աշխարակալությունը չի կարող հեթանոսների зерքերում մնալ, այլ պիտի ածնի մեկ ուրիշ ժողովրդի։ Միայն Իսրայելն է իզորու այդպիսի ժողովուրդ լինելու։ Արդեն Նաբուկոդոնոսորի օրոք նա իդեմս իր ներկայացուցիչ Դանիել Մարկարեի ժողովուրդների ու աշխարի տիրակալներ։ Սակայն աշխարի իրական տիրակալն ակդառնա միայն չորրորդ միապետության անկումից հետո։ Թագավորությունն այն ժամկածնի բարձրյալ Աստուս Սուրբերին մարդու որդու գլխավորությամբ եւ նրան կտիրեն աշխարին հավիտյանս հավիտենից։ Իսրայելի հզրութիան եւ փառքի վերականգնումը հենց այս, այլ ոչ թե մեկ ուրիշ ժամանակահատվածում պայմանավորված է այն հնգամանքով, որ միայն տվյալ շրջանում թողություն կտրվի նրա բոլոր ցած մեղքերին, որոնց ցայժм Хоч ընդդոմ էին նրանում աստծո համաշխարային արքայության հաստատմանը։ Տվյալ պահից սկզբնավորված համաշխարային արքայության մեջ կմտնեն բոլոր գրքում գրվածները։ Նրանք կնդհամագրվեն նաև ում հարություն առած մերյալները։ Նրանք հարություն կառնեն փրկության բարիկները վայելելու իրենցoverlineպաշտության համար բարքևներ ստանալու։ Հարություն կառնեն նաև մեղավորները, բայց միայն որเปզի պատիժ կրեն իրենց կորցած ճարիկների համար։ Այդ հավիտենական արքայության գլուխը, մարտուվորտինը, խոստացված Մեսիա։ Վեմ ռադիոկայանի եթերում Սուրբ գրքի ներածություն հաղորդաշարն է։ Գարտած Aida Narcisiana